Ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգարժան պատգամավորներ, հարգելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, տիկնայք եւ պարոնայք։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի 2019 թվականի գործունեության հաղորդումը եւ խոշտանգումների կանխարգելման զեկույցը։ Այս փաստաթղթերը կազմվել են անաչառ ու ապաքաղաքական աշխատանքի ղեկավար սկզբունքներով։ 2019 թվականը մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի համար եղել է գետ ծանրաբեռնված աշխատանքի տարի։ Միայն դիմումների ու բողոքների, ինչպես նաև սեփական նախաձեռնությամբ վարույթների թիվը աճել է գրեթե 3 անգամ։ Օրինակ, եթե 2016 թվականին ստացվել է 5113 դիմում բողոք, ապա 2019 թվականին այս ցուցանիշը եղել է 13140։ Ընդ որում 2020 թվականն արդեն իսկ առավել ծանրաբեռնված է։ Հունվարի 1-ից մինչև ապրիլի 30-ին, այսինքն արդեն այս տարվա առաջին 4 ամիսների միայն դիմումներն ու բողոքները 75%-ով գերազանցում են նախորդ ողջ տարվա ընթացքում ստացած դիմումների ու բողոքների թիվը։ Ավելին, վիճակագրական այս տվյալները չեն ներառում այցերը, ազատությունից զրկման վայրեր ու այլ հատուկ հաստատություններ, մշտադիտարկման աշխատանքները, սահմանադրական դատարան ներկայացվող դիմումներն ու հատուկ կարծիքները, օրենսդրական ակտերի նախագծերի վերաբերյալ կարծիքները, իրավական կրթության հանրային լայն արշավները, ինչպես նաև վերապատրաստման ծրագրերը պետական մարմինների եւ քաղաքացիական հասարակության գործընկերների համար։ Այսքանից բացի 2016 թվականից սկսած գործադրվել է նախկինում գոյություն չունեցող պրակտիկա, երբ մենք նաև ինքներս ենք մշակում օրենսդրական նախագծեր, իսկ մեր զեկույցները դրվում են այդ նախագծերի հիմքում։ 2019 թվականի ընթացքում սկզբունքային ձեռքբերումներ են արձանագրվել մեր միջազգային հեղինակության աճի հարցում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ներգրավված է միջազգային առաջատար փորձի ձևավորմանը, մասնակցում է միջազգային դատական ատյաններում գործերի քննությանը։ Ամենք անդամակցում ենք միջազգային կառույցներին ու այդ կառույցների կառավարման մարմիններին։ Իսկ մեր աշխատանքն արտացոլվում է միջազգային հեղինակավոր զեկույցներում որպես առաջատար փորձի օրինակ։ Ընդ որում ներդրման համար կոնկրետ կարող եմ նշել, որ միջազգային կառույցներն առաջարկել են մեր փորձը աշխարհի տարբեր երկրների՝ Պորտուգալիա, Թունիս, Մարոկո, Հորդանան, Բոսնիա եւ Հերցեգովինա եւ այլն։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը միակ հաստատությունն է երկրում, որոշտված է միանգամից 3 միջազգային կոնվենցիոն կարգավիճակով՝ խոշտանգումների կանխարգելում, երեխաների, ինչպես նաև հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանություն։ Հարգելի պատգամավորներ, այս բարձր ամբիոնից հպարտությամբ պետք է առանձնացնեմ 2019 թվականի մեր գլխավոր ձեռքբերումը՝ Միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակի քարտուղարությամբ գործող միջազգային անկախ հանձնախումբը վերջնականորեն հաստատեց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին անկախության ու արդյունավետ աշխատանքի ամենաբարձր միջազգային կարգավիճակի վերաշնորհումը։ Միջազգային գնահատող հանձնախմբի պաշտոնական եզրակացությամբ ամրագրված է, մեջբերում եմ թարգմանաբար, գովելի են Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ջանքերը, որոնք ուղղված են երկրում մարդու իրավունքների խթանմանն ու պաշտպանությանը, չնայած նրան, որ աշխատանքը տարվում է մարտահրավերների պայմաններում։ Հանձնախումբը հատկապես դրական է համարել այն, որ մարդու իրավունքների պաշտպանը զգայուն հարցերի վերաբերյալ արտահայտում է օբյեկտիվ հրապարակային դիրքորոշումներ։ Հատուկ նշում եմ, որ այս եզրակացությունը վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի գործունեության գնահատմանը 2016 թվականից սկսած։ Այս գնահատականը Հայաստանի Հանրապետության համար ժողովրդավարության բարձր իմիջի կարևոր ցուցանիշ է։ Եվ հիմա ներկայացնեմ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի միջազգային հեղինակությունը ցույց տվող կոնկրետ օրինակ։ Ֆրանսիայի կառավարությունը Եվրոպայի խորհրդում 2019 թվականի իր նախագահության շրջանակում որոշել էր հրավիրել նախարարների կոմիտեի հատուկ քննարկում, որպես Եվրոպայում նշանակալի իրադարձություն։ Նպատակն էր բոլոր անդամ պետությունների մասնակցությամբ քննարկել Եվրոպայում մարդու իրավունքների ազգային հաստատությունների լավագույն փորձը եւ ձևավորել աշխատանքի կատարելագործման առաջարկներ։ Ըստ այդմ, Ստրասբուրգում կազմակերպված քննարկմանը Ֆրանսիայի կառավարությունը խորհրդակցելով Եվրոպայի խորհրդի վերադաս մարմնի հետ, որպես բանախոս եւ միջազգային առաջատար փորձի կրող, հրավիրեց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությանը եւ Ֆրանսիայի իմ գործընկերոջը։ Ընդ որում, պաշտոնական հրավերը ստացվել էր ինչպես Ֆրանսիայի կառավարությունից, այնպես էլ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների եւ իրավունքի գերակայության գլխավոր տնօրինությունից։ Իսկ այդ բնույթով բացառիկ քննարկումը հնարավորություն տվեց մեր փորձը ներկայացնելու 47 պետության դիվանագիտական ներկայացուցչության եւ միջազգային հեղինակավոր կառույցների։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի համար կարևոր է ոչ միայն միջազգային հեղինակությունը, այլ հանրային վստահությունն ու ընկալումները երկրի ներսում։
Սա պայմանավորված է յուրաքանչյուր մարդու իրավունքի եւ ազատության պաշտպանության հրամայականով։ Օրինակ, Միջազգային հանրապետական ինստիտուտ հեղինակավոր կազմակերպության 2019 թվականի հետազոտության տվյալներով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ վստահության ցուցանիշը 63%, իսկ բացասական կարծիք ունի 12%։ Transparency International կազմակերպության ծրագրի արդյունքների համաձայն քաղաքացիները նշել են, որ պաշտոնյաների կոռուպցիոն վարքագծի մասին տեղեկացնելու համար երկրի վարչապետից ու ոստիկանությունից հետո կդիմեին մարդու իրավունքների պաշտպանին 23 մարմինների ու կառույցների թվում, եւ սա այն դեպքում, երբ օմբուդսմանը իրավապահպան կամ արդարադատության որևէ գործառույթ չունի։ Մարդու իրավունքների պաշտպանի 2019 թվականի գործունեությունը տարվել է լայն շրջանակի ոլորտներում եւ զգայուն իրավիճակներում։ Նախ նշեմ, որ աշխատանքն իրականացվել է հետևյալ հիմնարար ուղղություններով։ Կոնկրետ դեպքերով բողոքների կամ դիմումների քննարկումներ, սեփական նախաձեռնությամբ վարույթներ։ Երկրորդ, մշտադիտարկումներ, այդ թվում այցեր, ազատությունից զրկման վայրեր ու այլ հատուկ հաստատություններ։ Մարդու իրավունքների համակարգի կատարելագործում կամ իրավունքների խախտումների կանխարգելիչ աշխատանքներ որպես երրորդ ուղղություն։ Առհասարակ 2019 թվականը մեր երկրում նշանավորվեց դատաիրավական, քրեակատարողական, սոցիալական ապահովության եւ մի շարք այլ ոլորտներում կոռուպցիայի դեմ պայքարի բնագավառում բազմածավալ բարեփոխումներ նախատեսող հիմնարար ռազմավարությունների ընդունմամբ։ Այդ փաստաթղթերով ամրագրված նպատակներն այնպիսին են, որ անմիջականորեն առնչվում են յուրաքանչյուր քաղաքացու։ Ուստի 2020 թվականը պետք է համարել այդ հիմնարար փաստաթղթերի իրականացման կամ առնվազն մեկնարկի պատասխանատու տարի։ Հարգելի падգամավորներ, սիրելի հայրենակիցներ, Մարդու իրավունքների պաշտպանի 2019 թվականի հաղորդման մեջ եւ զեկույցում տեղ են գտել բոլոր ոլորտներին վերաբերող հարցեր։ Ներկայացված են ինչպես առաջընթացը, այնպես էլ խնդիրներ։ Սակայն ելույթի համար նախատեսված ժամանակային սահմանափակման պատճառով այս ամբիոնից բոլոր հարցերին անդրադառնալ հնարավոր չի լինի։ Դրանից բացի, քանի որ դրական զարգացումները նույնպես արտացոլված են փաստաթղթերում, ուստի առավելապես կկենտրոնանամ խնդիրների վրա, ընդ որում բարձրացվող յուրաքանչյուր խնդիր ունի լուծման կոնկրետ առաջարկ, կոնկրետ ձևակերպումով։ Յուրաքանչյուր խնդրի հիմքում դրված է կոնկրետ օրինակ կամ կոնկրետ իրավիճակ։ Իհարկե կներկայացվեն նաև դրական զարգացումները ելույթի ընթացքում։ Եվ այսպես, ընտրական իրավունք, երկրում ժողովրդավարության ամրապնդման եւ իրավունքի գերակայության արմատավորման հիմնարար գրավականներից է այն, թե ինչ վիճակում է ընտրական իրավունքը։ Առհասարակ, ընտրական իրավունքի իրացմամբ ու ընտրություններով են ձևավորվում պետության սահմանադրական կարգի հիմքերը։ Այդ կերպ է ամրապնդվում ժողովրդավարությունը եւ այդ կերպ են ձևավորվում իրավունքի գերակայության երաշխիքները։ Որքան ազատ ու անխոչնդոտ է ընտրական իրավունքի իրացման ու քաղաքացու կամքի ազատ արտահայտման հնարավորությունը, այնքան մեծ է դառնում մի կողմից ընտրությունների արդյունքում ձևավորվող հանրային իշխանության մարմինների նկատմամբ վստահությունը, մյուս կողմից բարձր է դրվում հանրային հաշվետվողականության նշաձողը։ Մեր երկրում, թեև 2019 թվականին համապետական ընտրություններ չեն եղել, սակայն տեղի ունեցած համայնքային նշանակության ընտրությունները ցույց են տվել հստակ իրողություն։ Պահպանվել է այն ակնհայտ դրական զարգացումը, որ արձանագրվել էր ազգային ժողովի 2018 թվականի ընտրությունների ընթացքում։ Մարդու կենսական կարիքներին, նրա բարեկեցությանն ու արժանապատիվ կյանքին է առնչվում սոցիալական ապահովության իրավունքը։ Այս իրավունքը ներառում է սոցիալական պաշտպանություն մայրության, հաշմանդամության, ծերության, գործազրկության եւ այլ դեպքերում։ 2019 թվականի ընթացքում սոցիալական ապահովության ոլորտում արձանագրվել են դրական զարգացումներ կապված կենսաթոշակների վճարման, աշխատաժամանակի հաշվարկման, նպաստների վճարման համակարգի եւ մի շարք այլ հարցերի հետ։ Այդուհանդերձ, սոցիալական ապահովության ոլորտում առկա են հրատապ լուծում պահանջող, այդ թվում համակարգային բնույթի խնդիրներ։ Առաջին հերթին պետք է առանձնացնեմ ոչ պատշաճ վարչարարությունը, որի հետևանքով շարունակաբար խախտվում են մարդկանց իրավունքները։ Այս խախտումները տարիների անթույլատրելի պրակտիկայի արդյունք են եւ ունեն համակարգային բնույթ։ Այսպես, 2019 թվականի ընթացքում շարունակվել են մարդկանց կենսաթոշակի դիմումների մերժումները ձևական պատճառաբանություններով, բավարարվելով օրենսդրական ակտերի մեխանիկական, մարդու իրավունքը խախտող մեկնաբանություններով։ Այդ գործերով վարչական վարույթների ընթացքում թերի է ապահովում բազմակողմանի լրիվ եւ օբյեկտիվ քննարկումը։ Օրինակ, արտոնյալ պայմաններով կենսաթոշակի նշանակման դեպքում պարզելու համար մարդկանց կատարած փաստացի աշխատանքը, ուշադրություն չի դարձվում աշխատանքի իրական բնույթին
եւ այլն։ Սոցիալական ապահովության ոլորտում խախտումները եւ իրավունքի խոչընդոտները կենսաթոշակառուների եւ այլ շահառուների նկատմամբ սոցիալական ապահովության տարածքային մարմինների ոչ պատշաճ վարչարարության եւ անբարեխիղճ վարքագծի հետևանք է։ Սոցիալական ապահովության իրավունքի իրացման տեսանկյունից սկզբունքային նշանակություն ունի սկզբնական, այսինքն դիմում ներկայացնելու պահը, փուլը, ընդ որում խոսքը վերաբերում է գրավոր դիմումի։ Մարդու իրավունքների պաշտպանին հասցեագրված բողոքների քննարկումները վկայում են, որ լայն տարածում ունեն դեպքերը, երբ մարդկանցից դիմումներ հատուկ չեն վերցվում։ Մարդիկ շատ դեպքերում պատշաճ չեն տեղեկացվում կամ նրանց չի տրամադրվում անհրաժեշտ խորհրդատվություն պահանջվող փաստաթղթերի կամ այդ փաստաթղթերը սահմանված ժամկետում ներկայացնելու եւ այդ ժամկետը բաց թողնելու հետևանքների մասին։ Ավելին, մերժումները մեծ մասամբ բանավոր են, ինչը զրկում է մարդուն իր դիմումի մերժման հիմքերին ծանոթանալու, հետագայում իր իրավունքները պաշտպանելու եւ անգամ այդ պետական մարմնին իր դիմելու փաստը հիմնավորելու հնարավորությունից։ Այս ամենի պատճառով կենսաթոշակառուն հայտնվում է քաշքշուկների մեջ։ Էլ չեմ խոսում դատական քաշքշուկների մասին, եթե որևէ մեկը որոշի իր իրավունքները պաշտպանել դատական կարգով։ Այս պրակտիկան հանգեցնում է նաեւ նրան, որ մարդը զրկվում է իրեն հասանելիք այլ գումարներից եւս, կենսաթոշակից, նպաստից եւ այլն։ Ակնհայտ է, որ նման աշխատանքի վերացման կամ պատասխանատվության ենթարկելու կառուցակարգներն արդյունավետ չեն գործում։ Վիճահարույց է նաև երկրից դուրս գտնվող Հայաստանի քաղաքացիների կենսաթոշակի վճարման մեխանիկական դադարեցումը տարեկան մեկ անգամ բանկ չներկայանալու դեպքում։ Այս հարցը նույնպես արտացոլվել է զեկույցում եւ պետք է ստանա նաև, կարծում եմ, լուծում։ Տարածված պրակտիկա է համապատասխան մարմինների տեսուչների նպաստը չվճարելու սպառնալիքներ հնչեցնելը կապված ընտանիքների անապահովության գնահատման համակարգի հետ։ Օրինակ տնային այցելությունների դեպքում չեն գործում անապահովության գնահատման գործընթացին անմիջականորեն մասնակցող սոցիալական աջակցության տեսուչների գործողությունները գնահատելու պատշաճ վերահսկման մեխանիզմներ։ Հետագայում չարաշահումներ հայտնաբերելիս պատասխանատվությունն ամբողջությամբ ընկնում է նպաստառուի վրա եւ վերջինը զրկված է մնում տվյալ ժամանակաշրջանի ընտանեկան կամ սոցիալական նպաստ ստանալու իրավունքից։ Անցնելով առողջության պահպանման իրավունքին, նախևառաջ պետք է անդրադառնամ այն հարցին, որ բժշկական հաստատություններում դիտարկվում են դեպքեր, երբ պացիենտը առողջական կամ այլ առանձնահատկությամբ պայմանավորված ենթարկվում է խտրական վերաբերմունքի։ Դա հատկապես վերաբերվում է օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց, հատկապես դա ունի համախտանիշով ապրող երեխաների դեպքում, միավ ձիահով, հեպատիտ B-ով եւ C-ով ապրող անձանց եւ այլն։ Առողջության պահպանման իրավունքի երաշխիքներից է բժշկական գաղտնիքի պահպանումը, օրենսդրական թերի կարգավորումները, իրազեկվածության պակասը եւ բժշկական գաղտնիքին առնչվող մասնագիտական ցածր կարողություններն են այն հիմնական պատճառները, որոնց արդյունքում խախտվում է բժշկական գաղտնիքը։ Իհարկե, խնդիր է նաև բուժանձնակազմերի ցածր աշխատավարձերն ու սոցիալական երաշխիքները։ Պրակտիկայում, օրինակ, արձանագրվում են դեպքեր, երբ պացիենտի բուժժննության արդյունքները կամ նրա առողջական վիճակի վերաբերյալ բժշկական գաղտնիք համարվող տեղեկությունները տրամադրվում են այլ անձանց ու նույնիսկ լրատվամիջոցների կամ բուժաշխատողը մի պացիենտին բուժօգնություն կամ խորհրդատվություն տրամադրում է մեկ այլ պացիենտի ներկայությամբ։ Ցավոք, նման խախտումների դեմ պայքարի գործում մեխանիզմներ օրենսդրական գործիքակազմի առումով բացակայում են։ 2019 թվականին մարդու իրավունքների պաշտպանին շարունակվել են հասցեագրվել բողոքներ, որոնք վերաբերում են բնակչության սոցիալապես անապահով խավերի համար բուժօգնության հասանելիությանը, անվճար կամ արտոնյալ պայմաններով բուժօգնությանը եւ այլն։ Բողոքներ են հասցեագրվել նաեւ այն քաղաքացիներից, ովքեր ունեն անվճար կամ արտոնյալ պայմաններով ամբուլատոր պոլիկլինիկական բժշկական հաստատությունների միջոցով դեղեր ձեռք բերելու իրավունք։ Ըստ այդ բողոքների մարդիկ ստացիոնար բուժօգնության ընթացքում հիվանդանոցից անվճար վերցնում են միայն առաջին անհրաժեշտության դեղերը, իսկ մյուս դեղերը գնում են իրենք կամ մերձավոր ազգականները, քանի որ նույնիսկ ըստ բժիշկների անհրաժեշտ է առավել արդյունավետ դեղորայք։ Ստացվել են նաև բողոքներ այն մասին, որ պոլիկլինիկաներից տրամադրվում են ոչ թե բժշկի նշանակած դեղամիջոցները, այլ հիմնականում դրանց համարժեք փոխարինողները։ Սրանց մասին նույնպես մանրամասն կա զեկույցում շարադրված։ Մարդու իրավունքների պաշտպանության կարևորագույն ուղղություններից է աշխատանքային իրավունքների ոլորտը։ Այստեղ տարածված իհարկե խախտումներ կան, որոնք շարադրված են զեկույցում, սակայն օրինակ կենտրոնանամ այն խնդրի վրա, որ աշխատանքային իրավունքները ոտնահարվում են հաստիկների կրճատման հիմքով աշխատանքից ազատումների հարցում չարաշահումների պարագայում։ Հատկապես որ գոյություն չունեն այդպիսի կրճատումների պարբերականության կամ ժամանակային սահմանափակումներ։
Խնդիրը նաև այն, որ գոյություն չունի արտադատական մարմին, որ կարող էր իրականացնել աշխատանքային իրավունքների արդյունավետ պաշտպանություն առանց քաշքշուկների։ Սրա հետևանքով մարդու միակ հույսը մնում է դատարանը։ Սակայն դատարան դիմելով էլ մարդը հայտնվում է քաշքշուկների, երկարատև ու բարդ գործընթացների մեջ։ Առհասարակ, դատական պաշտպանության իրավունքն ունի հիմնարար կարևորություն, որի իրականացումը կախված է նրանից, թե որքանով է դատական իշխանությունը անկախ ու արդյունավետ։ Հայաստանի դատական համակարգում իհարկե առկա են խնդիրներ, կապված դատարանների արտաքին ու ներքին անկախության, դատարանի նկատմամբ մարդկանց վստահության պակասի, արդար դատականության երաշխավորման, կոռուպցիոն ռիսկերի եւ այլ հարցերի հետ։ Բողոքները եւ դատական պրակտիկայի դիտարկումները վկայում են, որ առանձին դատավորները նույնիսկ իրենց վարքագծով վնասում, ստվերում են դատական համակարգի հեղինակությունը։ Այս ամենն իհարկե նաև չքաղած դասերի ու այն բանի հետևանք է, որ տարիների ընթացքում պատշաճ ուշադրություն չի դարձվել ոլորտի խնդիրներին ու ամենակարևորը դատական համակարգի արդարացի պահանջներին։ Մի կողմից այս խնդիրները բնույթով այնպիսին են, որ պահանջում են հրատապ լուծումներ։ Մյուս կողմից բարեփոխումներ իրականացնելիս պետք է ճիշտ որոշել առկա խնդիրների իրական պատճառները։ Օրինակ, այն, որ դատարաններում գործերի քննության անթույլատրելի ձգձգումների պատճառներից է դատավորների չափազանց մեծ ծանրաբեռնվածությունը։ Չպետք է նաև մոռանալ դատարանների նկատմամբ ինստիտուցիոնալ վստահության ու հարգանքի, դատական իշխանության հեղինակության ու անկախության երաշխավորման, բացառապես իրավական լուծումներով արդյունքների հասնելու հրամայականների մասին։ Ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ 2019 թվականի ընթացքում հատուկ ուշադրություն է դարձվել գործարարության ոլորտում իրավունքների պաշտպանությանը։ Մարդու իրավունքների պաշտպանի այս գործառույթի իրականացման համար արդեն մի քանի տարի է, ինչ աշխատակազմում գործում է հատուկ բաժին։ Այս ոլորտում մեր համագործակցությունն ընթանում է գլխավորապես պետական եկամուտների կոմիտեի, էկոնոմիկայի եւ ֆինանսների նախարարությունների հետ։ Այս ոլորտի խնդիրներից պետք է առանձնացնեմ այն, որ օրինակ հաշվիչ դրամարկղային մեքենաների կիրառության խախտումների համար սահմանված տուգանքների չափերը հարկային օրենսգրքում համաչափ չեն արարքի համեմատությամբ, այսինքն դրանց ֆիքսված չափեր են եւ հնարավորություն չկա առավելագույն ու նվազագույն չափ եւ հնարավորություն չի տրվում անհատականացնել հարկային մարմնին իրավախախտման համար տուգանքի նշանակումը։ Հարգելի գործընկերներ, ժողովրդավարական հասարակությունում կարևոր արժեք է խոսքի ազատությունը, որը մեր երկրում ունեցել է առաջընթաց, երաշխավորված է սահմանադրությամբ ու օրենքներով եւ գտնվում է մարդու իրավունքների պաշտպանի ուշադրության ներքո։ Առհասարակ խոսքի ազատության մարտահրավեր ողջ աշխարհում նույնիսկ համարվում է սոցիալական ցանցերում անհանդուրժողականությունը։ 2019 թվականի մտահոգիչ խնդիրներից է վիրավորանքի, ատելության ու արժանապատվությունը նվաստացնող խոսքի զարգացումը։ Այս արատավոր երևույթը անթույլատրելի չափերի է հասել սոցիալական ցանցերում։ Հատկապես մեծ է ագրեսիան, որը տարածվում է կեղծ օգտատերերից ու խմբերից։ Պետք է բացառել իսպառ արմատախիլ աներ վիրավորանքն ու արժանապատվության նվաստացումը, ատելություն գեներացնող ցանկացած տեսակի խոսք, չի կարելի օգտագործել մարդու արժանապատվությունը վիրավորող, նսեմացնող խոսք, դա բերում է վտանգավոր հետևանքների, դա կրկնապատկում է վիրավորանքն ու ատելությունը, սադրում է բռնություն։ Այս իրավիճակը ոչ միայն լարված է պահում մթնոլորտը երկրում, այլ վտանգավոր է նրանով, որ կարող է տեղափոխվել իրական կյանք, հանգեցնելով նույնիսկ բռնության։ Ընդ որում, այս երևույթը բնորոշ է նաև եվրոպական զարգացած երկրների։ Ուստի օգտագործելով այս բարձր ամբիոնից խոսք հղելու հնարավորությունը, ես խնդրում եմ մեր հայրենակիցներին որևէ կերպ չներքաշվել այնպիսի քննարկումների մեջ, ճակերտներում իհարկե, որոնք լի են հայոյանքով, սպառնալիքով ու արժանապատվությունը նվաստացնող խոսքով։ Այս արատավոր երևույթների կանխարգելման հրամայականը պահանջում է միասնական ջանքեր համախմբում, հատկապես ողջունելի է հանրային այն գործիչների խոսքն ու վարքագիծը, որոնք միայն նպաստում են հասարակությունում համերաշխության ու փոխադարձ հարգանքի երաշխավորմանը։ Այս իրավիճակում հատկապես կարևոր է լրագրողների դերը, ում մասնագիտական աշխատանքը պետության նկատմամբ քաղաքացիական վերահսկողության ու ժողովրդավարության ամենապնդման երաշխիք է։ Լրագրողներին պետությունը պետք է համարի իր ռազմավարական գործընկերներ։ Գաղտնիք չէ, որ լրագրողի աշխատանքի վերաբերյալ առկա են կարծրատիպեր, առ այն, որ լրագրողը հնարավոր է խոչընդոտի պետական մարմինների աշխատանքը։ Այսպիսի մոտեցումն իհարկե ընդունելի չէ եւ դա վերացնելուն կնպաստի նաեւ լրագրողի մասնագիտական աշխատանքի բարձր պրոֆեսիոնալիզմը ու պատասխանատու լրագրության սկզբունքների պահպանումը։ Արդյունքում մենք պետք է երաշխավորենք լրագրողի մասնագիտական աշխատանքի օրինավորության եւ բարեխղճության կանխավարկածի արմատավորումը։ Խոսքի ազատության հետ միասին կարևոր է արժեք է ժողովրդավարական հասարակությունում հավաքների ազատությունը։
Իհարկե հավաքների մասին խոսելիս հնարավոր չէ չանդրադառնալ 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին մեր երկրում տեղի ունեցած խաղաղ հավաքներին։ Այդ հավաքները իրական օրինակ են, թե ինչ հիմնարար փոփոխություններ կարող են առաջ բերել երկրում եւ որքան կարեւոր է սկզբից մինչեւ վերջ հավաքի խաղաղ բնույթը պահպանելը։ Այդ հավաքներն օրինակ են նաեւ, թե ինչ հիմնարար ազդեցություն ունի քաղաքացու կամքը պետության կառավարման, երկրի հասարակական քաղաքական համակարգում սկզբունքային փոփոխությունների համար։ 2019 թվականի ընթացքում տեղի ունեցած հավաքները վկայում են, որ խաղաղ բնույթի առումով առաջընթացի դրական դինամիկայի պահպանվել է առաջընթացի դրական դինամիկան, որ արձանագրվել էր ակնհայտորեն 2018 թվականի ընթացքում։ Մյուս կողմից հավաքները ի ցույց դրեցին շարունակվող համակարգային բնույթի խախտումներ, որոնք վերաբերում են մարդկանց բերման ենթարկելուն, նրանց ազատությունից զրկելուն եւ իրավունքների երաշխավորմանը։ Խոսքը ըստ էության վերաբերում է ազատությունից զրկմանը եւ ազատությունից փաստացի զրկված անձի իրավունքներին։ Իմ դիրքորոշումն այս հարցում հստակ է, անկախ նրանից վարույթը վարչական է թե քրեական, ազատությունից զրկված յուրաքանչյուր ոք պետք է կարողանա իրացնել որևէ տեսակ արգելված վերաբերմունքի բացառումը երաշխավորող իր իրավունքները։ Այս հարցում կարևոր նշանակություն ունի ազատությունից զրկման սկզբնական պահի ճիշտ որոշումը, քանի որ դրանով է պայմանավորված իրավունքների ձեռքբերումը։ Սկզբունքային դիրքորոշումն այն է, որ դա առաջ է գալիս այն պահից սկսած, երբ անձն իր կամքին հակառակ տարվում է իրավապահ մարմնի գտնվելու վայր կամ ստիպված է լինում հետևել ոստիկանի կամքին։ Հարգելի падգամավորներ, անձնական ազատության իրավունքի վերաբերող կարևոր հարցերից է կալանքների կիրառության պրակտիկան քրեական գործերի ընթացքում։ Տարիներ ի վեր մենք ունեցել ենք համակարգային լուրջ խնդիրներ։ Պետք է ասեմ, որ այս երկու տարիների ընթացքում նվազել են այն միջնորդությունների թիվը, որոնք ներկայացվում են դատարան, իրավապահ մարմինների կողմից, բայց երբ վերլուծում ենք, հասկանում ենք մեզ անհրաժեշտ են հրատապ ինստիտուցիոնալ փոփոխություններ, որովհետև երբ վերլուծում ենք, նախկինում ունեինք շատ կալանքների միջնորդություններ, հիմա նվազել է, բայց օրենսդրությունը նույնն է։ Ակնհայտ է, որ չկան ինստիտուցիոնալ հիմքեր եւ փոփոխությունները նվազումը պայմանավորված է 2018 թվականի ընթացքում տեղի ունեցած փոփոխություններով։ Կալանքի նկատմամբ նշվածս վերաբերմունքը եւ նաեւ պահանջները առ այն, որ դա պետք է լինի բացառիկ խափանման միջոց, կարեւոր է այն առումով, որ պետք է երաշխավորվեն մարդու այլ իրավունքներ։ Այս առումով օրինակ համակարգային խնդիրներից է քննիչի կողմից կալանավորի տեսակցությունների ու հեռախոսային խոսակցությունների սահմանափակման պրակտիկան քրեական գործերի քննության ընթացքում կապված ընտանիքի անդամների եւ մերձավոր ազգականների կամ օրինական ներկայացուցիչների հետ։ Քննիչը չպետք է իրավունք ունենա սահմանափակել մարդու տեսակցությունը իր ընտանիքի անդամի կամ մերձավոր ազգականի կամ օրինական ներկայացուցչի հետ։ Դա պետք է միջդատական վարույթում անի առնվազն դատախազը եւ դատարանում դատարանը։ Երբ գործը ուղարկվում է դատարան քննության, դատարանը պարտադիր պետք է անդրադառնա այդ հարցին, պետք է լինի ժամկետներով սահմանափակված, պետք է վերանայվի անկախ նրանից անձը բողոքում է թե ոչ։ Ընդ որում պետք է հատուկ նշվեն այն մարդկանց անունները, ում հետ տեսակցությունն առաջարկվում է սահմանափակել։ Կրկնում եմ, սա վերաբերում է ընտանիքի անդամներին, այլ կերպ ասած մերձավոր ազգականներին եւ օրինական ներկայացուցիչներին։ Այս հարցով օրենսդրական մեծ փաթեթ մենք մշակել ենք մեր աշխատակազմում, ուղարկված է ինչպես խորհրդարան, այնպես էլ կառավարություն։ Հարգելի գործընկերներ, քրեական վարույթի հետ կապված խնդիրներ են առկա նաև անմեղության կանխավարկածի առնչությամբ։ Խոսքս վերաբերում է հատկապես քրեական գործերի միջդատական քննությանը։ Իհարկե քրեական վարույթն իրականացնող մարմինը պարտավոր է տրամադրել հանրությանը տեղեկություններ, դա հաշվետվողականության ձև է, բայց հաճախ ձևակերպումների պատճառով հասարակությունում ստեղծվում է կանխակալ վերաբերմունք անձի մեղավորության վերաբերյալ։ Այդ իսկ պատճառով չափազանց կարևոր է նաև այս հարցում ճիշտ անմեղության կանխավարկածների սկզբունքներին համապատասխան աշխատանքը։ Ընդ որում պետք է նշել, որ այս հարցում նաև նկատվում են որոշ դեպքերում նախաքննության մարմինների կողմից նախաքննության տվյալների հրապարակման չարաշահման պրակտիկա, որը մեզ ներկայացնում են հենց փաստաբանները։ Կարևորագույն ուղղություն է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի համար խոշտանգումների կանխարգելումը։ Այստեղ գոյություն ունեն մի քանի հիմնարար սկզբունքներ։ Առաջին, ազատությունից զրկված անձի, մասնավորապես դատապարտյալի նկատմամբ պետք է գործի վստահության կանխավարկած։ Առաջին պահից սկսած, երբ դատապարտյալը մուտք է գործում քրեակատարողական հիմնարկ, պետք է սկսի գործել նրան աստիճանական ազատ արձակման նախապատրաստելու մեխանիզմ։ Կարևոր է նաև հաշվի առնել այն, որ չպետք է երբեք օտարանա կամ օտարացած լինի դատապարտյալը իրեն վերաբերող որոշումների կայացման հնարավորությունից։
մասնակցելու ներողություն հնարավորություններից։ Քրեակատարողական համակարգում ակնհայտ խնդիրներ են բժշկական կամ բուժ ծառայությունների չկայացած լինելը անկախության առումով։ Թեև ստեղծվել է քրեակատարողական բժշկության կենտրոն, բայց փաստացի անկախության մասին խոսել հնարավոր չէ։ Եվ ցածր է բժիշկների նկատմամբ վստահության աստիճանը, դրանից բացի նաև այլ կողմից համակարգային խնդիրներ կան։ Խոսքը վերաբերում է սոցիալական երաշխիքներին, բուժանձնակազմերի, քրեակատարողական ծառայողներին եւ այլն, այսինքն աշխատանքը առավել գրավիչ դարձնելուն։ Պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը նույնպես խնդրահարույց է եւ այն ունի համակարգային բնույթ։ Օրինակ, երբ ուսումնասիրում ենք մերժում ստացած անձանց թիվը 2019 թվականին եւ ազատ արձակվածներինը, ընդամենը մերժում ստացածներն են 926 հոգի կամ 81% եւ ազատ արձակվածները 19%։ Ընդ որում, երբ ուսումնասիրում ենք զեկույցները պրոբացիայի ծառայության կամ պայմանական վաղաժամկետ ազատման հետ կապված, ապա տեսնում ենք, որ քրեակատարողական ծառայությունից եկող զեկույցների ընդամենը 10%-ն է դրական, բացասականը 90%-ը, պրոբացիայի ծառայության զեկույցների թվում ընդամենը 23%-ն է դրական, բացասականը 77%-ը, պրոբացիայի ծառայության էությունը հաշվի առնելով սա բացասական ցուցանիշ է եւ մենք հրատապ քայլեր պետք է ձեռնարկենք այս ծառայությունը կայացնելու ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, հոգեբուժական հաստատություններում մարդու իրավունքների պաշտպանության վիճակը նույնպես մեր ուշադրության ներքո է։ Վերջերս Համանդրական դատարանը որոշում կայացրեց, որի համաձայն չի կարելի առանց երեխայի կամ չափահաս անգործունակ անձի համաձայնության կարծիքը հաշվի առնելու տեղավորել նրան հոգեբուժական կազմակերպությունում։ Ուզում եմ հատուկ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանի հիմնարար ուղղություններից է նաև կանանց իրավունքների պաշտպանությունը։ Այստեղ ակնհայտ է, որ կան կարծրատիպեր։ Մենք պետք է հստակ արձանագրենք, որ կինը ինքնուրույն իրավատեր արժանապատիվ մարդ է եւ պետք է ստեղծվեն կնոջ համար բոլոր հավասար հնարավորությունները արժանապատվությամբ իրավունքների իրականացումն ապահովելու համար։ Երեխաների իրավունքների հետ կապված նույնպես պետք է արձանագրվի այս կարևոր իրողությունը։ Այս վերորդում աշխատանքների առանցքն է կազմում ընտանիքում ապրելու եւ մեծանալու երեխայի իրավունքի երաշխավորումը, երեխայի շահերի առաջնահերթությունը։ Հաշմանդամություն ունեցող անձանց ոլորտում նույնպես տարվում են մեծածավալ աշխատանքներ։ Այստեղ կարևոր են անկախ կյանքի հմտությունները, ինքնուրույն կյանքի հմտությունները հաշմանդամություն ունեցող անձանց համար եւ իհարկե նրանց սոցիալական մեկուսացման բացառումը։ Մարդու իրավունքների պաշտպանի կարևորագույն աշխատանքի ուղղություններից է մարդու իրավունքների պաշտպանությունը զինված ուժերում։ Այստեղ պետք է հատուկ նշեմ, որ կա զգալի դրական ձեռքբերում պաշտպանության նախարարության հետ աշխատանքը հավանաբար ամենադրական, եթե ոչ ամենադրականը համագործակցության ձևաչափերից է եւ օրինակ դրական զարգացումներ ունենք սննդի տրամադրման հետ կապված համակարգում։ Դրական զարգացումներ ունենք կարգապահության, կարգապահական վարույթների հետ կապված հարցերում։ Հատուկ ուզում եմ նշել, որ կարգապահությունը ամուր իրավունքի գերակայության վրա հիմնված ամուր կարգապահությունը նույնպես մարդու իրավունքների պաշտպանության երաշխիք է։ Հետևաբար մենք աջակցում ենք ամուր կարգապահության համապնդմանը բանակում։ Կարևոր ուշադրություն ենք դարձնում զինծառայողների ընտանիքների սոցիալական խնդիրներին նույնպես։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ հատուկ նշել, որ զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանությունը պահանջում է նաև զարգացած բուժ ծառայությունների համակարգ։ Եվ կարևոր է նաև մարդու իրավունքների պաշտպանությանը մոտենալ համակողմանի տեսանկյունից, հաշվի առնելով նաև այն անձանց իրավունքները, ովքեր իրականացնում են այդ պաշտպանությունը կամ ծառայում են, օրինակ ոստիկանության ծառայողներ, քրեակատարողական ծառայողներ, բուժանձնակազմեր եւ այլն, նրանք նույնպես պետք է ունենան աշխատանքի արժանապատիվ պայմաններ։ Հատուկ ուզում եմ առանձնացնել համագործակցությունը։ Օրինակելի է ազգային ժողովի հետ համագործակցությունը մի շարք ձևաչափերով։ Սա նաև միջազգային լավագույն փորձ է, արձանագրված է զեկույցներում, անցյալ տարվա տվյալներով։ Այստեղ մի քանի մակարդակում է։ Առաջինը բարձր համագործակցություն գոյություն ունի ազգային ժողովի նախագահի աշխատակազմի եւ մարդու իրավունքների պաշտպանի ու աշխատակազմի միջև։ Սա հնարավորություն է տալիս պարբերական հանդիպումների միջոցով արձանագրել խնդիրները, ծրագրել կարևոր հարցերի ուղղություններ։ Կարևոր են հանձնաժողովների ֆորմատներով աշխատանքները։ Օրինակ մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովը գլխավորապես, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը, առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովը, միջազգային հարաբերությունների հարցերի մշտական հանձնաժողովը եւ մի շարք այլ գործընկերներ։ Առանձին անհատ падգամավորների հետ, անկախ падգամավորների հետ նույնպես իրականացվում են համագործակցություն։ Կարևոր է նաեւ իհարկե աշխատանքային խմբերը,
որոնք ստեղծված են ազգային ժողովում։ Եվ վերջում, հարգելի գործընկերներ, իմ աշխատանքի կարևորագույն, երևի չերևացող, բայց ամենաֆունդամենտալ ուղղություններից է արցախցիների իրավունքների պաշտպանությունը։ Մարդու իրավունքների պաշտպանությունը պետք է լինի ունիվերսալ բնույթ է կրում եւ կապ չունի տարածքի քաղաքական կարգավիճակի հետ։ Արցախում են ապրում երեխաներ, Արցախում են ապրում կանայք, հաշմանդամություն ունեցող մարդիկ եւ չի կարելի միջազգային սկզբունքներին հակասում է նրանց զրկելը այդ պաշտպանությունից։ Շնորհակալ եմ հարգելի պատգամավորներ ուշադրության համար, պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել։